Paris, Paris, Louis, Sidel Neres, Huso Vem Lavek, Menk Nuin Pes Lavenk, Aravot, Paris Louisov, Voroshelenk Gnanq Yerevan, Yes Esteh, Կշպտում եմ համակարգիչս, հեսա միացրած, մի քիչ համ ձեր հետ սիրուցեմ, համ հասկանամ, ինչ ա կատարվում իմ մեջում, որովհետև այսքանոր մի միայն տեսանյութ եմ նկարահանում, բայց խորապես չեմ կարողանում ուսումնասիրեմ, հասկանամ ինչ անեմ, Այնտեղ փոքրիկ նրբություններ կա, որ պիտի հետևեմ ու այսքանոր ճիշտ ասած բարձի թողի վիճակումա, այսօր էլ առավոտ 8:30-ից արթնացանք, դե Ալեքսի մոտ գրիպային ահավոր վիճակա, դպրոց չենք տանում, ուսուցչուհուն տեղեկացրի, ինքն էլ ասավ, որ Հիմար չկա դպրոց տանելու, որովհետև վերջ էլ ես էլ չէի տանի, որ մյուսներն էլ չվարակվեն։ Այվ որ ամեն ծնող նման ձևով մտածի, վիրուսները մի քիչ կկչանան, ոչ թե ընդհակառակ կաճեն։ Ես օր էլ 8:30-ից էր սովորականի նման արթունեի, մի հատ արթնացա 7-ներ, հետո արթնացա 8-ներ, Իրանք բոլորը մուշ-մուշ քնած, դե ես չեմ կարող շատ քնեմ։ Ու վերջը պլանավորում էի տանտիկին, ես ինչ կպլանավորես, չէ՞։ Ինչ ես եփելու, ինչ ես անելու, ինչ նոր ու հետաքրքիր բան պատրաստեմ, որ ամուսնուս դուրը գա։ Համել խոհանոցային էջները սկսի աշխատել, են էլ պաստորեն էլի չստացվեց, որովհետև ամուսինս ուզեցավ գնանք Երևան, ճիշտ ասած Երևան գնալ ինձ էլ էր պետք, Ալեքսին կոշիկ էի պատվիրել, մեկը վերցրել էի, մյուսը չեմ, համարս թողել էի, որ պատրաստ լինելու դեպքում իրանք զանգեն տեղեկացնեն ինձ, ու դեռ երկու օր առաջ էր զանգեցին տեղեկացրին, դե ես էլ իրան ասեցի, հարցրեց ով էր զանգում, ինչ էր ասում, ասեցի, որ ինչ հիմնականում խնդիրը, ու սենց անցավ գնաց, մտածեցի իրան կճանապարեմ, երեխու հետ մի անգամ ուրբաթորով դասերից հետո կգնանք, տաքսի կպատվիրենք, որ դասերից նենց էլ շատ ենք հետ ընկել, էլի հետ չընկնենք, են էլ այսօր ինն անցել ինքը զարթնեց, էլի խոսեց մեր լորվա բարբարը, ու ասմա ինչ ես ասում գնանք Երևան, զարմացած նայում եմ իրան, ասմեմ ինչ կարամ ասեմ, Եթե տվյալ դեպքում ասողը դու ես, կոտակեցինք մի լավ տեղը տեղին, ասում եմ ես մենակ հեռախոսով կես կարամ ասեմ, էլի կատակով էլի, ինչ-որ մի բան դե որ որոշում ենք ստեղից, ես եմ ասում ընտեղից ինքը, ու ես օրել, ասում եմ ինչ ես ասում, ես էլ ասի, ընդե ինչ դուք ասես նրա տերն եմ, ինչ պետք ասեմ. Դե հավաքվի գնանք Երևան, հավաքվի Անահիտ ջան, ճիշտ ամազերս մի քիչ լավ վիճակում չի, բայց թե դրած էր մել գտանք, հարթուկում էի ուղեցի, ոնց որ թե տեսքը վատը չի լավնա, ինքն էլ ա շատ սիրում, որ իմ մազերը պարտադիր միշտ կոկիկ հավաքված, հարդարված ալնում, Բարձի թողի վիճակում չի սիրում, դրա համար էլ հաճախակի եմ օգտվում
սալոններից, իսկ այն չարախոս կանայք էլ կան, չէ, կանանց մի խմբավորում, նամանավանց հենց մի բան եմ նկատում, որ կանայք ավելի չար ու նախանձ են, քան տղամարդիկ։ Այդ կանանց մի հոծ բազմություն էլ կա, որ նա էմա, ով գնաց վարսահարդար իմոտ, ով գնաց մատնահարդար իմոտ, այս է տվյալ դեպքում իմ ամուսինն է շատ սիրում, մենակ մազերի ներկելունա դեմ, հետ է լի օգուտ ինձ, ասումա, որ վերջը մազի որակը կպչանա և այլը, բայց թե արդեն, այ հիմա արդեն իմ մոտ ներկելու ա, ու հա լեկցիա, եկավ, ստեղ ասեցին, որ եկավ, ու միակ դեպքն էր, որ այսքան ներկելի մեջից, ինքը այս ներքի վերաբերյալ ոչ մի բացասական բան չի ասում, քանի որ հասկանում եմ դուրը գալիս է։ Ժողովուրդս, հիմա համակարգիչս անջատեմ, մի հատ օծանելիք եմ գնել, ֆրանսիական, ես միլիներով եմ գնում, քանի որ վաճառողը ինձ մոտ է շատ, ու ասեցի արագ բերեմ կամ, ու ինքը ինձ խորհուրդա տալիս, որ սենց փոքր չափաբաժնով գնեմ, որ ավելի արդար լինի, համելի իրա փոքրությունն է ինձ դուր ա գալիս, բայուսակիս մեջ հարմար ա տեղավորվում, հիմա ուզում եմ մի հատ փչեմ, որովհետև ոյ լավն է շատ, ոնց եմ ես սիրում օծանելիք մի այլ կարգի, համակարգիչս էլ չի ուզում անջատվի ինչ-որ, թե ես էլ ստեղից կանջատեմ, ստեղ կստրած ես կուրտկա եմ մանգալիս, սիրում եմ մի քիչ էլ կուրտկիս մեջ փչեմ, ընդորս դուրս շատ գալիս, հետո լավ է նկատում եք իմ շորերի նորությունը, այս կուրտկեն ով նայեց հակը լրիվ հավանեցին, ասեցին, որ սազուման, ուրտկի հետել մի հատ այս տիպի պայուսակ եմ գնել Երևանից, դիոր, ու այն հիմա համակարգիչս անջատեցինք, օծանելիքը թողնեմ նա, Powerbank-ն էլ վերցնեմ, ու ձեր հետ միասին ժողովուրդս գնամ Երևան, բնականաբար ձեզ էլ իմ հետ եմ տանելու, իրար հետ ենք գնալու, աչկերս մի քիչ մատիտով ներկել եմ, որովհետև շատ սիրում եմ, միա ուզում եմ նայեմ մուրոցը, տեսնեմ գազում եմ միացրակչունը, ապահովությունը ամենը լավ բաննը, ժողովուրդս,
otel antrenörü çıkartsınlar. Can. Taşkınak. Taşkınak. Ba, Nika ekela bats afton. Batsa. Alex nasmar. Ira hamar. Ari sortit. Turu pagi. Բրնի Հաչի բաչի մնա Հաչոտա Բաչի մաչի Միա Ալեքսին Թաշկինակով ապահովելուց հետո այ հիմի արդեն Էկա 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 այ հիմա արդեն մեր մեքենան եկելա Ոսկով շարժվում առաջ բնականաբար ուղել գնանք ձեր հետ միասին ենք գնալու Շունիկ էր, Ալեքս, տեսա՞ր։ Ես էլ շունիկ էր, Վաչոզաձան։ Շունիկ էր, Վաչոզաձան, ինչո՞ւ էս ավտոյի տակցի էլի ասես։ Վախեցա՞ր։ Մի ար, Ալեքս։ Սպաս։ Այստեղ արդեն իջել ենք գազ լցնելու ու Ալեքսը արի ստեղ արի դե գնանք հանենք տաք շոկոլադ ա ուզում ուզում ես շոկոլադ ես ուզում տաք հա դե արի գնանք հանենք տեղից չեն տեղից Aparatiz. Xelok, xelok, iran çesas. Gna, peritçi gna. Ari. Spasi, spasi. Spasi. Dur yes kçem. La spasi. Kçi. Սեղմիտ Չէ, չաշխատեց, տես չի աշխատեց Չաշխատեց, տես կոպեկը հետ Չի աշխատեց Չաշխատեց Եղանակը կամոտ աշատ Չաշխատեց Չէ, Ալեքս, դա ախախց Şey, ben de. Kapı açayım. Kapı açayım.
աշխատ է ձալեք ջան։ Բայց ի՞նչ աշխատ է։ Կոշիկը վերցրինք, դե ասեմ։ Եկանք, մենք կոշիկը վերցրինք, ու հիմա գնում ենք Մասիր։ Հա, դու ինչ խմեցիր։ Ես կակաո խմեցի։ Alex-ի հետ կապված գործերը վերջացրել ենք ու գնանք դեպի Մասիվ, դեպի Ես էլ մամայ ասա ինչ եմ ուտել Մասիվ։ Մամա ինչ եմ ուտել։ Խելոք մնա։ Մամա, որտե գնանք Կերևան։ Մամա, կամ պոնչիկ ուտեմ, կամ կակահել։ Կակաո խմել ես արդեն։ Կակաո խմեցի։ Ես պոնչիկ ուտեմ այլ լավա։ Իսկ պապան Papam der ki boluş. Baba tut, ben sonuçum. Gel her zaman artık. Ben kürek dinlem Alex. Çiğ kürek. Mesela oldu dinlem ki kapaskanır. Ama mert genaz var lan. Mert genaz var lan. Hiç mert ver evin üstü menk filan. Ha. Ben çem hişim. Hele aynı bir tayan olsa. Ha? Ha. Այս կարտեն գրիչ, ոչինչ։ Գրիչ, գրիչն էլ հիշեցի։ Բայ, մորացար եմ, մամա, դու պետի գրիչեր առնես։ Առել ենք, պրծել ենք արդեն, վսյո։ Այլ որ խոստանաս, այս կարտեն գրիչ, կլնի։ Եթե ուզում ես, եթե խոստանանք, կամ միջայանով կգանք, կամ վսյո։ Մի պայմանավորվեցինք։ Դեպսի ու մամա հեյիկա, հիմա գնում եք մով կուրանց տունը մնում ենք, ու վերջ, ու վսյո, մի բան կվորոշ են, հասկացանք? Ծամոնը դու ապա։ Ծամել եմ։ Կուլ ես տվել, չէ։ Հա, կուր եմ տվել։ Չի կարում։ Ելքես ծամոն չեմ տարում։ Ինչի։ Որ կուլ չտաս։ Վաղը կտաս։ Vamos. Volto, chicas.
Bir ara kutu da gariz. Baba, eres pasi es urkuran tunesa. Çe. Babor mu? Masif ama. Ben? Masif. Masif, en basit. Pişmez hem bol megamoleyin, kına? Ha, heto? Ayın da reka. Լավ, բարիս ես պայմանավորը, դու մեկը գնա քորքուրիտուն ու կմնաս։ Մի խոսքով դրա այդ կարպած։ Վերջ, մամա, եթե վախը, էրիս մանի։ Ես ով ուտի։ Ես, էրով։ Ես, Ես ինչ էր ստեղ հիշում ես? Խանութ։ Ճիշտ է։ Ոայ։ Ոչ։ Բայց Երևանում ցուրտ է այսօր։ Դու չես օգներ։ Հիշում ես, որ են տատիկը մեզ ստեղ տեսավ, ասավ ես ձեր բաժանորդն եմ, հիշում ես? Հիշում եմ։ Լավ, դու չես օգնել, թե շատ։ Ես չէ, ասես չեմ օգնել։ Հեսա կգնա հովքուրիտուն, կհանգստանանք։ Բայց եթե գոշիկները հանեն, կարաք հանեն, բնակ, ու վսյո, ու կգնաք սեպ հարավան։ Բայց մի պայմանով։ Ինչ պայմանով։ Մի պայմանով մի բան կասեմ։ Հեսա կասեք, քիգրոպե, սպասի։ Ստեղ տեսախցիկը շրջեմ, են մեր սիրուն ծաղիկները, Կոմիտասի պողոտայի։ Վապ, են սաղիկները տեսել ես։ Արցանանք դեպի վերև, գնանք դեպի մասիվ։ Այդտեղից մի կան մինչև ես դիալատ գրատ տրավարետը տենում եք, մինչև տեղ ոտով է կելենք թեքվել իչել ներքև այդ կենտրոնը տեղ ես անալիս տալու։ Այդ էլ ատրոլում է դուս մամա։ Տրոլեբուս, հա, մենք նստեցինք հո։ Ծաղիկ պապան ասում է, պետք չի անես։ Ոչ։ Ինչի պետք չի։ Եթե պետք է, ուրեմն է պետք չի։ Կետ հակի դու լավա։ Այդ։ Այդ։ Այդ։
ասել ենք մասիվները։ Հեսա մասիվը։ Իսկ պահին առաջի մասիվ ենք։ Հիմա արդեն երկրորդ։ Հիշեցիր, Ալեքս։ Հիշեցիր, հա։ Մենք անցնելու ենք Մեգամոլը։ Այստեղ արդեն եկել ենք մասիվ ամուսնու բարեկամի մոտ, արդեն երեկոյան կողմը, 5-ը անցա, գնանք դեպի հետ, դեպի Ստեփանավան։ Եղանակը ստեղել էր ցրտոտ։ Ուրեմն հետ գալը որոշեցինք ոչ թե դենց գնանք, այլև Սևանով հետ գնանք, ուս տեղ արդեն մեզ բոլորիս ծանոտ ճանապարհնամ, տանումա Սևան, տանումա Բովյան, Չարենցավան, վերջը։ Ալեքս, չէ, ասես, ես անգամ չէ։ Ահա, չգիտես թե ինչի, որոշեցինք թենց գնանք, թե որոշեցինք, ուրեմն կգնանք Սևանով Ստեփանավան։ Եղանակը ստեղ արդեն անպամածան, հետ-մետ լավ տեղը տեղին ցրտոտ։
Հաջորդը հրազդանն է։ Հրես հրազդանն է, դես է։ Սևանով մեկել, Սևանով որ գնանք, գիրովական ենք, չէ դու սկալու։ Դենց մեկել է կել եմ Քրիստինեի հարսանիքին։ Այդ ճամպետը, այդ ապսոս, որ հմի մուտ գտնի, չեմ կարող նորմալ տենը։ Չարենցավանի կողքովանցներու չթեքսել, այս թե սանքամ էլ սենցա։ Չէ, Ալեքս։ Եթե մի հատ է Չարենցավան գնայինք, ես որդում չայինք հաստի։ Չէ, հետո ազիս պապան կգնա, ես ու դու կգամ։
ստեղ սախ կամեր, տենց բաներ են, դրա ծրպիշներ, ծիդոներ, խորովածի պետ մետ, ստեղի չենք հրազդանից են կոմ կազ լծնելու ու կարդին ձմերը տեղը տեղին անեցն ընդեղ էլի կակաոյի պատրաստությունը տեսնում բայց դրա հավ եսը չկա ու իծ ուրտա ոնց հասկացասը խալ տեղ ենք կանգնել առաջանալա պետք ինչ կալըքս ույ կամի ծուրդ դյում այք է սևան հրազդան չարենցավան կոտայքի մարս Հմտշեք Հայ ձեր ալեքս Ստեղ Իչել ենք Դիլի ճան Ուզում եմ Նկարվենք Շատ էլ թե մութա Բայս թե Հոնց էլ նի մի նկար կլնի Մայթով գնանք էլի ժողով, մայթով գնանք, մայթ են չի մարա, այ գնանք նրանց հետ նկարվենք, տեսնենք ինչ քանով կստացվի այդ նկարները, նասեցինք, նկարվել ու ալից ես կամու հետ, Ուրեմը մի մինոյ հուշակարներ պամյտնիտ, նկարվեցինք որքանով ստացվեց, ստեղ էլ երևի բարձանում ես Հանգստյան տունը, հա, դիլիջանցիներ, փորձեք արձագանքեք, հասկանամ ես ինչ եմ նկարահանում, ես որտեղ եմ, ապսոս որ եղանակը համցուրտա համել օրը մուտ, Դե բայց թե վերջը գնացի ինձ զգացում են Համենայն դեպս ստեղ արդեն եղանակը փոխվեց լավն է Ժամն արդեն 10:30 Մենք տանն ենք ընդեղ ամուսինս հյուրուն ենք հացահոտում, ես նարինջ եմ կեղև ահանել, այսա նարինջ եմ ուտելում, ուզում եմ ձեր հետ կիսվեմ, մի քիչ եսօր, հա, ոհո, ինչ էր, իմ անցու դարձից, ուրեմն, ոյ, գնացինք Երևան, որվակ եսներ, ալեքսի կոշիքները վերցրինք, միջանցքում եմ դրել, չեմ ուզում էր ավել որտուրը բացեմ, վաղացույց գտամ, հետո մասիվներում բարեկամ ուներ, գնացինք իրանց տուն, ու հետ գալը ոնց կլնի, որ լավ լնի, ժողովուրդ Մենք էլ իրա ընկերոչ հետ էինք գնացել ու որոշեցին, որ գնում ենք ոչ թե
դուրս են գալիս քաղաքով, վերջի աշտարակով մեր Ստեփանավանը, այլև գնում ենք Սևանով, Դիլիջանով, Ստեփանավան, նող շատ, շատ ցուրտ էր, հետաքրքիր էր, հետո իմ համար ենքան անսովոր էր Չարենցավանի կողքով անցնելնու, չթեքվելը դեպի Չարենցավան, որովհետև բոլորդ էլ գիտեք ինչքան եմ ես կապված, ինչքան դա որեր եմ ունեցել ու դեռ ունենալու եմ Չարենցավանում, բայց թե պահներ այդպիսին, եթե մի հատ էլ Չարենցավան մտնենք, դեռ մենք ճանապարհներին կլնեինք. Գնացինք Սևանի մոտով, անցանք, այնտեղ մի փոքր պահ նկարել եմ, շատ ցուրտ էր, ջուն, այս հենց մի այս չափի ջուն էր, որտեղ որ մեքենան գազ էր լցնում, լավ տեղը տեղին ջուն էր, ջան շերտ էր, հետո ափսոս որ ուրեմն մութ էր, հավեսով պահեր ունեցանք, կարայի նկարահանեի, բայց թե անիմաստ Ալեքսի խոսակցությունը պետք է երևար, գոնե դեմքը չէր երևալու, այն որ Ալեքսը շատ բավականություն ստացավ, իրոք տենց էր, Ալեքսին մի հատ փոքր տոպրակ նվեր տվեցին, չեմ բացի, վաղն ինքը կգա, միասին կբացենք, դուք էլ կտեսնեք, ոնց հասկացաք, հաղցրեղ է նա, ու հետ եկանք, ուրեմ Դիլիջան, որ հասանք, ամուսինս թե մի քիչ կատակի հետ սերունի շատ, բերեք նկարվենք, նկարվեցինք, Facebook-ում տեղադրեցի, արձագանքներ շատ-շատ եղան, դե գիտեք, ակտիվ եմ և Facebook-ում, և YouTube-ում, և ամեն սոցկայքերում, դրանց հետո արդեն զգացի, որ էլ անհնարա, համ ես եմ հոգնել, համ Ալեքսը չափից շատ, Մոսվանավ չեմ զգում, որ ետասավ, զանգի տատիս, ետազանգեցինք, մեկ էլ որ ետասավ, միատ սենց միտք մտկումս առաջացավ ու ետա բարձրաձայնեցի, ասմ եմ նիկա հլն հաշվի, այսօր քանի մարզի մեջով գնացել ենք, լորին մի մարզ, ընդեղ աշտարակը արդեն հասնում ենք Արագածոտն երկու մարզ, կոտայքը երրորդ մարզը, դե չորորդ մարզն էլ, Դիլիջանը պատկանումա Տավուշին չէ, Տավուշի մարզ, հա, չորորդ մարզ, բա Սևանը, Սևանն էլ Գեղարքունիքի մարզ, հինգ մարզի միջով ճանապարհորդել ենք, ենքան էինք ծիծաղել, կել ասմա սիրում ես հանճար մտկեր ասել, ասմ եմ դևոն ստացվում է, բայց պաստորեն իրոք տենց էր, կարևորը օրս լավ անցավ իրա հետ, հետաքրքիր անցավ մեր երեխու հետ, մեր ընտանիքով, մեր լավը ցանկացողներով, հոգնածությունը միշտ էլ ամեն պարագայում էլ կհոգնես, կարևորը լիարժեք գործից հոգնես, լավ արարքից հոգնես, վերջելի, լավից հոգնես, ու տասիցին գերպակաս, արդեն հասանք մեր հարազատ, մեր սիրուն Ստեփանավանը, որքան դե լավ իրել են, հույս ունենանք, որ ուրեմն երևի ամառն արդեն կսարքեն, հիմա էլ խոհանոց պատրաստություն եմ տեսել, սեղան եմ սարքել, իրանք կնստեն, կզրուցեն, կասեն, կխոսեն, ես էլ անելիք չունեմ, կփորձեմ մի քիչ հանգստանամ, Ալեքսն արդեն քնածա, որովհետև մի այլ կարգի էինք հոգնել, ժամը 5:30-ից մինչև համարյա 10:05 երբակաստ ունենք հասել, դե որ հաշվենք,
ահագին ժամանակ էր, երկու երեք տեղ գազ ենք լցրել, այդ հուշաքարի մոտ նկարվել ենք, վերջը համարյա մի ժամը տենց բաների վրա ենք ծախսել, երեք կես ժամն էլ եկել ենք, բայց լավ էր, ի դեպ գնալուց ապարան կանգնեցինք, լավաշ, հաց, նմանատիպ բաներ առնելու, իմ համար հերթում կանգնած եմ, դե բոլորուս գիտենք, որ ընդեղ միշտ հերթաչ եմ, մեկ էլ մի հատ կինա մոտ այդ ծելինք, սենց նա եմա, հենց անմիջապես իմ կողքին էլ, տղամարդա կանգնած, քիպ կողքին, նա եմա մեկ ինձ, մեկ հետ կողքիս մարդուն, ես մտացեցի երևի իրար հետ են ծանոթ, մեկ էլ ասմանա հիճան, դու ես չէ, ես էլ հոգնած, գնալու մասին ախոսքը, գալը դե բնականատենց չեկանք, ասում եմ, հա, ես ձեր հետևորդներից եմ, հետևում եմ ձեզ, անունը Սարմինեյա, ու այդ հոց բազմության մեջ եվ իմի տասը մարդ կլներ, լրիվ սենց նայում են ինձ, ասում եմ, շնորհակալ եմ, և այլն, թե են ինչ լավ-լավ բաներ ասեց Ալեքսին, թե են ինչ անգին խոսքեր շրայլեց իմ խոհանոցային էջին, մեր Անահիտ Ալեքս էջին, են որ շնորհակալ եմ մի այլ կարգի ժողովուրդ, չեք պատկերացնի ինչ թևեր եք տալիս ինձ, ինչքան լավ պահեր եք պարգևում ինձ, են որ անկեղծ եմ ասում շնորհակալ եմ շատ, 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 ծանոթացանք, որ աշտարակ ասեց, ասեց աշտարակից Արմին է, իդեպ Արմին է ճան, եթե գիտեմ, ասեցիր, որ ամեն օր հետևում ես, նորից ջերմ, ջերմ բարևներ կեզ ու բոլոր, բոլորին, ասեցի, որ աշտարակից լավ հարազատ հետևորդներ ունեմ, բարեկամներ ունեմ, որոնց է ճպումս շատ լավա, դե գիտեք, եկել են մեր տուն, հանուն Ալեքսի ժողովուրդ, ոչ թե հանունից, այլև հանուն Ալեքսի, ու մինչև ես որ, մինչև ես պահնել կապը կամ, վերջը հաճելի էր, մեկ էլ երևի թե, ու հա, ու մեկ էլ ասմա, էսա ձեր ամուսինը, բիծը սիրջեմ նաև, միացև ու տղամարդա կողքիս ասի չէ, ամուսինս մեքենա եմա, էտեր երկու րոպե չանցավ, եկել էր հետևիցս, ասում այս տենց էլ հասկացավ, որ ինչ-որ մեկը ճանաչելա քեզ, վերջը, լավ էր, ճելի էր, ուրա բա ասում Ալեքսը, չես պատկերասնի, ասում է, թե ինչքան շատ եմ սիրում Ալեքսին, ասում եմ, հավատացեք, որ պատկերասնում եմ, որովհետև ձեր նման շատ շատ էրն են, նույն բան է ինձ ասում, այ այսօր էլ օրինակ, թե Facebook-ում պահիտակ ավելի ակտիվ եմ, այսօր որ նկարվեցինք, տեղադրեցի, տեղս նշեցի, ու չեք պատկերասնի ինչքան ջերմերանդ, ինչքան տաք, ինչքան լավ, են սրտից բխող, խոսքերու, սմայլներու, չգիտեմ, են որ իրոք ժողովուրդ շնորհակալ եմ մի այլ կարգի, են որ իրոք ես ուրախ եմ, որ իմ կամքից անկախ սկսեցի աշխատել այս գործով, որ իմ, այ, մեկ-մեկ ասում եմ չէ, իմ կամքից անկախ, ոնց որ անճանաչելի վիճակից կամաց-կամաց դառնում եմ ճանաչելի, իսկապես ուրախ եմ շատ, այն սկզբից շատ տարօրինակ ձևով էի ընդունում, պահիտակ ցնցվում էի, հիմա արդեն սովորել եմ, պահիտակ, որ ինչ-որ մի տեղ գնամ ու ոչ մեկին չճանաչի, արդեն դրանից եմ զարմանում, ասում եմ, տենասոնց հա ոչ մեկ մեզ չճանաչեց, բայց փառք Աստծո, ուրախ եմ, որ ունեմ ձեզ, ուրախ եմ, որ ունեմ հենց ձեր նման ճաշակով ու լավ հետևորդներ, են որ չկա ձեր նման, են որ ունեմ մի հատ մեծ-մեծ ու այս հենց կլոր, հավաքված, մեջք-մեջքի տված,
ընտանիք, online ընտանիք, այնոր ասմա, վիզս թե աչ թեքեմ, թե ծախ թեքեմ, բայց ես ոնց որ հակառակն արեցի, սկզբի ծախ, հետո աչ, որ կողմել թեքեմ, ամուր թիկունք կտեսնեմ, իհարկե առաջինը իմ ամուսն ունի բալային, իմ բարեկամներին, հետո նոր ձեզ, այնոր շնորհակալ եմ, ես ձեզանից շատ, շատ, շատ. Իսկ ընդհանուր առմամբ, այսօր երևի թե ավելի շատ եմ հոգնել, որովհետև ժամը 11:30-ից տրանսպորտում ենք մինչև երեկոյան ժամը 10-ը, այսինքն համարյա թե կես օր, մի ժամ ես կոմենկոմ, դեր չի փոխի, բայց փաստոր են մեր մոտ ավելի տաք էր, քան օրինակ ապարանի ծենկոմ, էլ չեմ ասում Կոտայքի մարզում, ինչ էր կատարվում, ձյուն, ցուրտ, սառը, Սևանում էլ էր նույնը, այն որ արդեն դիլիջան կանգնեցինք, նկարվեցինք, այ այդտեղ հենց մեքենայից իջանք, ոնց որ լրիվս իրար հետ, բայ ասինք, ստեղ ոնց որ տաք ա, ստեղ արդեն մեր երկիրն ա, դեղ մի պա այդ կլոր աստիճաններ կար, նայում եմ, ասում եմ երևի Հանգստյան տուն ա, ինչ ա, նկարահանել եմ, հետաքրքիր ա, ինչ էր, կամ Հանգստյան տուն կլինի, կամ ռեստորան, ռեստորանային համալի, ինչ որ թե, թենց մի նմանատիպ բան կլինի հաստատ. Ու Facebook-ում նկարս տեղադրելուց հետո նեղություն եմ խնդրում, չեմ հիշում ով էր, այն կարոտած աչկերով հաստատ նայել էր մեր նկարներին, տակնետ գրել վաղ դիլիջանս, ու մեկ-մեկ որ սենց բաներ եմ կարդում, ասում եմ Տեր Աստված, բա որ ես գնամ Երևան, բա որ ես գնամ ՌԴ-ը, ոնց հետաքրքիր ա, ոնց եմ մնալու, ոնց եմ ապրելու, բայց հուսով եմ Աստված տալու ա, ինձ այդ ուժը, Աստված տալու ա, ինձ այդ համբերելու շնորը, որ ես համբեր եմ, գործերս դասավոր եմ, ու տեսնենք ինչ ենք անելու, ինձնից շատ շատ եք հարցնում, ուր եմ գնալու, որտեղ եմ գնալու, ես դեռ անկեղծ եմ ասում, չգիտեմ, այ երեկ, որ այդ անձնակ իրը ստացել էինք, երեկոյան կողմ աղբորոս հետ զրուցում էինք, ինքն էլ ասեց մի ինչ եք որոշել, ասում եմ, ոյ, դեռ չգիտեմ, Դավիթ ջան, մեկ էլ ամուսնուս հետ ա խոսում, ասում ա, ոնց եք էլի որոշում, քո մտածելով երբ կգան մեր մոտ, նորից ինքն էլ ասմա, ժամանակը պահը ցույց կտա, այնպես որ ներ չի, որ ես ձեզ նիստակցնում եմ, չեմ ասում կոնկրետ մտադրություններից մասին, ուղակի հստակ գիտեմ, կամ պիտի գնամ Կալուգա, կամ պիտի գնամ Պսկով, այ թե որտեղ կգնամ սկզբից, ես դեռ հստակ չգիտեմ, որ ձեզ էլ հստակ պատասխանեմ, բայց որ գնալու ենք, դա հաստատա, ու դեռ ոչինչ, մամաս արդեն ռուսերեն ասեմ, հա, այդ բառը հայերեն էլ գիտեմ, բայց ռուսերեն ավելի լավ ա հնչում, պանիկայի մեջ ա, այսինքն խառնվածքի մեջ ա, ես ինչ կանեմ առանց Ալեքս, բայց թե պահը ոնց կթելադրի, Աստված որ ուղությամբ մեզ կտանի, էն ուղությունով էլ կգնանք, ժողովուրդս ինչ ասեմ, իսկ ընդհանուր առմամբ այսօր ունեցել եմ այսպիսի խառը հավեսով հոգնած, այն որ աչկերս արդեն հասցնում են թաքվեն, բայց թե տանը դեռ հյուր կա, մեկ-մեկ սեղանն այլ ա պետք, թարմասնել ա պետք, հետևել ա պետք,
հետո նոր հանգստի մասին մտածելա պետք ժողովրդս։ Այ այդպիսի բաներ ասեցի, որոնք որ ճիշտ ասեցի, տեղին ասեցի ու ոնց կա հենց այդպես էլ ասեցի։ Իսկ հիմա երևի թե տեսադյութս այսքանով սահմանափակ է, ձեզ ասեմ բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, սիրեք միմյանց, մի չարացեք, մի քննադատեք, քանի որ կյանքը շատ կարճ է նման բաներ անելու համար, ավելի լավ ապրենք հանգիստ խաղաղ պայմաններում։ Մի խոսքով ձեզ ասում եմ բարի գիշեր, կհանդիպենք վաղվա վլոգում։